Պարոն վարչապետ, ուզում եմ իմանալ, արդյոք Վագիֆ Խաչատրյանի առողջական վիճակի հետ կապված Հայաստանը դիմել է Ադրբեջանին տեղեկություններ ստանալու համար, եթե այո, կխնդրեմ մանրամասներ ներկայացնեք և մի կարճ հարց էլ նաև այս կիրակի ձեր ծրագրերից, արդյոք ծրագրում եք այս կիրակի պատարագի մասնակցել Մայր Աթոռում, ունեք նման ծրագիր, թե ոչ, նաև հրապարակվեց Civic.am-ում փաստաթուղթ, ազգային անվտանգության ծառայության տրամադրած փաստաթուղթը և նաև տեղեկություն կար այդ փաստաթղթից բացի, որ փաստորեն Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը ըստ այդ տեղեկության այժմ էլ շարունակում է կապեր պահպանել օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների հետ, այդ պետությունների թվում դուք ունեք, կարող եք հանրայնացնել, արդյոք մտնում է Ռուսաստանը և հաջորդիվ նաև նշվում էր, որ ձեռնարկվում են անհրաժեշտ քայլեր պետությանը սպառնացող այդ կապերից ելնելով պետությանը սպառնացող վտանգները վերացնելու համար, սա արդյոք նշանակում է, որ Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանին վերաբերվող քրեական գործ կա և այժմ այդ գործի շրջանակում գործողություններ են իրականացվում։ Շնորհակալ եմ։ Ասացի պատասխանին ավելացնելու ոչինչ չունեմ, եթե կառավարությունը որևէ լրացուցիչ բան կունենա ասելու, կհրապարակի, պատարագի պատրաստվում եմ մասնակցել Գառնի Սուրբ Աստվածածին եկեղեցիում, դրա մասին լրացուցիչ հայտարարություն կարող եմ կանեմ, բայց արդեն արեցի, սովորաբար ուրիշ ֆորմատով եմ անում, երևի այդ ֆորմատով էլ կանեմ։ Վագիֆ Խաչատրյանի առողջական վիճակի վերաբերյալ մեր մարմինները, այո, տեղեկություններ են հավաքում և փոխանցում և այս պահին հրապարակային հայտնի տեղեկությունից ավել տեղեկություն չեմ կարող հայտնել։ Մենք աշխատում ենք, մենք ընդհանրապես, այո, տեղեկություններ հավաքելու ես չէ, բայց մեր մարմինները աշխատում են։ Եվ վերջին հարցը Հանրային ռադիո։ Պարոն վարչապետ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ ինչ նոր համաձայնություններ են ձեռք բերվել, մասնավորապես ճանապարհների ապաշրջափակման, Թրամփի ուղու մասով և կոնկրետ երկաթուղու մասով արդյոք քննարկում եղել է։ Հարցիս մյուս մասը Ադրբեջանի հետ տարբեր հարցերով աշխատանքային խմբեր են ձևավորվել հստակ գործառույթներով աշխատանքները ավելի արդյունավետ դարձնելու համար։ Այս դեպքում ինչու սահմանազատման հարցերով հանձնաժողովները Գաբալայում սկսեցին քննարկել նավթամթերքի ներմուծման, ներկրման հարցը, դրանց օրակարգը արդյոք փոխվել է ու ընդհանուր առմամբ ինչ ընթացքի մեջ է սահմանազատման գործընթացը։ Այդ տնտեսական հարցերը հարակից հարցեր են եղել, այլ բան, որ հանրության հայաստանյան և միջազգային ուշադրությունը ավելի շատ գրավել է երկրորդ հատվածը, տնտեսական հատվածը, որը հասկանալի է, որովհետև սահմանազատումը արդեն սովորական է դարձել և ոչ մեկի չես զարմացնի դրանով։ Իհարկե սահմանազատման հանձնաժողովները աշխատել են, աշխատում են, իրենք նաև իրենց աշխատանքային փաստաթղթերի վրա են աշխատում, ընդհանուր հետագա անելիքներն են պլանավորում, բայց ուզում եմ նաև ասել, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը ինքը ուղղակիորեն կապված է նաև սահմանազատման գործընթացի հետ, որովհետև երբ որ մի որևէ հատվածով, ասենք օրինակ երկաթուղի պետք է անցնի կամ գազամուղ, կամ էլեկտրահաղորդման գիծ, կառուցման աշխատանքները սկսելուց առաջ շատ կարևոր է հստակ գծել, թե այդ հատվածով որտեղով է անցնում պետական սահմանը, որովհետև դա նախ կազմակերպչական, տնտեսական, իրավական բազմաթիվ հարցեր ունի։ Այսինքն պետք է հասկանանք երկաթուղին եկավ, որ գծից է, որ Հայաստանը արդեն երկաթուղին և որ գծից է, որ Ադրբեջանը, որ և որ գիծն է, որ նեյտրալ գոտի է, նույնը մնացած ենթակառուցվածքներին է վերաբերվում, բայց նաև փոխվարչապետերը հանդիպել են, նաև տնտեսական օրակարգ է առաջացել, քննարկում են տնտեսական օրակարգը, ինչը շատ լավ է, շատ պոզիտիվ է իմ կարծիքով, և ես ողջունում եմ այդ ուղղությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մեր քննարկման օրակարգի հարցերին հնարավոր մենք մեր բացման խոսքում անդրադարձել ենք, նկատի ունեմ Ռուսաստանի նախագահը և ես, և քննարկման շրջանակը դա է եղել, և մենք, այո, քննարկել ենք նաև ընդհանուր տարածաշրջանում տեղի ունեցող դրական փոփոխությունները, ինչ հնարավորություններ կստեղծեն նաև Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների համար, ԵԱՏՄ-ի համար եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ հիմա նաեւ ես ասացի իմ բացման խոսքում, եթե չեմ սխալվում, դա հրապարակվել է, չէ՞, երևի, որ նաեւ մենք հիմա կարեւոր ենք համարում, որ Տավուշի հատվածում մինչև առնվազն այս փուլում, գոնե առաջին փուլում, մինչև Իջևան երկաթուղային կայարանը ներառյալ վերականգնման աշխատանքներ իրականացվեն, նաև Ախուրիկի հատվածում Հայաստան-Թուրքիա սահմանից մինչև գործող երկաթուղային հատվածը վերականգնում իրականացվի և Հայաստան-Ադրբեջան Նախիջևանի սահմանից մինչև Երասխ վերականգնման աշխատանքներ իրականացնեն։ Մենք հույս ունենք Ռուսաստանի Դաշնության գործընկերները այդ աշխատանքները հնարավորինս արագ կիրականացնեն։ Եթե հանկարծ դրա հետ կապված որևէ խոչընդոտ լինի, որևէ այլ հարց առաջանա, դուք գիտեք, որ այդ հատվածները նաև ռուսական կոնցեսիայի ներքո են, ես նաև արտահայտել եմ մեր պատրաստակամությունը, որ Հայաստանի կառավարությունը կարող է այդ հատվածները վերցնել, այսինքն ետ վերցնել կոնցեսիայից և մենք պետական բյուջեի մեր միջոցներով այդ վերականգնումները կիրականացնենք, եթե հանկարծ պարզվի Ռուսաստանի Դաշնությունը պատշաճ ժամանակում այդ աշխատանքը իրականացնելու հետ կապված որևէ խնդիր ունի կամ որևէ խնդիր է տեսնում։ Էլի հարց ունեիք։ Ինչի՞ ինչ Մեղրու Հիմա մենք հիմա ես նախորդ բրիֆինգին դրան անդրադարձել եմ։ Հիմա մենք ինչ TRIP նախագիծը, հա, իմիջիայլոց, որ ուր է հասել, ուր որ փուլին է հասել։ Հիմա մենք TRIP նախագծի շրջանակն ենք ձևակերպում, ինչպես նախատեսված է Վաշինգտոնի հռչակագրով, այսինքն մենք հիմա փաստաթուղթ ենք երկկողմ ձևաչափով, Հայաստան, Միացյալ Նահանգներ ձևաչափով փաստաթուղթ ենք, հուշագիր կամ ռազմավարական շրջանակը նկարագրող փաստաթուղթ ենք նախապատրաստում, որը երկու կողմերը պետք է ընդունեն որևէ ձևաչափով ու տենց, որից հետո կսկսի արդեն հաջորդ քայլը։ Իմ կանխատեսումը շարունակում է մնալ նույնը, որ մենք գետնի վրա արդեն աշխատանքները կտեսնենք 2026 թվականի երկրորդ կեսին։ Հենց եւ ենթադրում եմ, որ երկաթուղին կլինի առաջինը, առաջին նախագիծը, չնայած չեմ բացառում նաև, որ տնտեսական նպատակահարմարության եւ ներդրումային գրավչությունները որոշակիորեն ճշգրտվեն եւ կարող է օրինակ պարզվի կամ գազամուղի նախագիծը կամ նավթամուղի նախագիծը ավելի վաղ է իրականացվում, քան նախատեսված է։ Բայց սա ոչ թե ես ակնարկում եմ, չէ, ոչ մի բան չեմ ակնարկում։ Ես նկատի ունեմ, որ շրջանակը կարող է դինամիկա ինքը պրոցեսը եւ կարող է պարզվի, որ նավթամուղի կամ գազամուղի անհրաժեշտությունը ավելի առաջնային դիտվի ինչ-որ հանգամանքների բերումով, քան երկաթուղու, բայց իմ կանխատեսմամբ երկաթուղի, ավտոտրանսպորտային հաղորդակցություն, էլեկտրաէներգիա, գազ, նավթ, այս շրջանակում կարող են որոշակի բաներ լինել, բայց այս պահի մեր ընկալմամբ երկաթուղին առաջնայինն է։ Եվ որը երկաթուղու առանձնահատկությունը ինչ է, որ երթուղին պարզ է, բոլորը գիտեն, որովհետև նախկինում այդ հատվածով գոյություն ա ունեցել երկաթուղի, եւ այս առումով ամենամեծ հավանականությունը, որ մենք հենց երկաթուղուց կսկսենք, ակնհայտ է։ Հիմա նաև մենք աշխատում ենք նաև սահմանային, մաքսային եւ այլ ենթակառուցվածքների ժամանակակից եւ գերժամանակակից տեխնիկայի ձեռքբերման վրա, որը, ինչպես ասել եմ, մենք կներդրենք ոչ միայն Հայաստան-Ադրբեջան, այլև Հայաստան-Վրաստան, Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Իրան սահմաններին։ Շնորհակալ եմ։